Բարի երեկո իմ փոքրիկ լավ բարեկամներ։ Ահա ավարտին մոտեցավ եւս մեկ գեղեցիկ օր։ Բայց մինչև ձեզ բարի գիշեր մաղթելը, ես ձեզ համար կկարդամ Աթաբեկ Խնգոյանի առակներից եւս մեկը։ Գայլն ու կատուն։ Գայլն անտառից փախավ գեղը։ Այ Ները Ասամբալա, քոր պատվին մի ճարարա, մի տեսելա, որսոր դշու, թազի թուլա, մի սեն կրծում ու հալացու, հող կտրվի դրանց հոտը։ Մի մարդ ցույց տուր պահվե մոտը, հա։ Այ ցղակի։ Հաջան։ Գնամտիր։ Մարոյենց տուն։ Մարոյենց։ Նա չափազանց բարի կին է։ Գիտեմ, որ անգին է, բայց որ նրա հորտն եմ կերել։ Բկիտ կանգնի։ Ոյ։ Լավ չես արել։ Այո, գիտեմ։ Այ։ Հա։ Դավթի մոտ։ Կուզես կանչեմ։ Դավթի։ Չէ, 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 չէ։ Նրանից էլ ես կամաչեմ։ Հենց գարնաններ, պատահաբար կերա Դավթի փոքրիկ, այսքան գարը։ Հա։ Բայց ի՞նչ։ Ում ասեմ է։ Հա։ Հա։ Մերզակին։ Այդ ամրանել նրա մաքի, բե, ամ։ Ով մնացել։ Եսի։ Հա։ Երեցը։ Երեցը։ Իս աշնանել նրա էցը։ Այ դու ուտես չորի մեծը։ Քանիս նեղան հինգը, վեցը։ Այանամոտ, ինչ երեսով դու գյուղ մտար, ինչ է ուրիշ տեղ չգտար։ Գյուղն հիմար է, որ թշնամուն պատը սպար է։ Ով ինչ բրդե։ Հա։ Ենկը խրթե։ Սիրելի փոքրիկներ, այս առակը մեզ սովորեցնում է, որ մեր առարկների հետևանքները մենք վաղ թե ուշ կզգանք մեր մաշկի վրա։ Մարդու առարկները բումերանգի նման են։ Եթե լավություն ես անում, ապա լավության տեսքով հետ կգա։ Իսկ եթե վատություն, ապա նույնը կստանաս։ Մեր առակի չար գայլը շատ վատ բաներ էր արել, դրա համար նրան հալածում էին և չկար մեկը, որ օգներ իրեն։ Իսկ կատուն նրան լավ դաս տվեց։ Սիրելի փոքրիկներ, ես վստահ եմ, որ դուք ձեր ընկերների, ձեր ծնողների բոլորի համար միշտ լավ առարկներ կգործեք։ Այսօր այսքանը, սիրելիներս, բարի գիշեր և բարի երազներ։